Ողջույն։ Ես ուրախ եմ ողջունել ձեզ Եվրոպան այսօր հաղորդման տաղավարից։ Մենք ամենամիս պատմում ենք ձեզ Եվրամիություն Հայաստան սերտ համագործակցության մասին, ինչպես նաև ներկայացնում ենք Հայաստանում Եվրամիության ֆինանսական աջակցությամբ իրականացվող բազմաթիվ ծրագրերը։ Սեպտեմբերի 1-ին աջակցություն Հայաստան-Թուրքիա կարգավորման գործընթացին ծրագրի շրջանակներում մեկնարկեց նկարիչների փոխայցելություններ նախագիծը։ Հայաստանից և Թուրքիայից ընտրված նկարիչները հնարավորություն ունեցան շփվելու, երկխոսելու արվեստի շուրջ, շրջելու Հայաստանում, կազմակերպելու բացօթյա արվեստանոցներ հանրային վայրերում։ Հայաստանում Եվրոպական միության պատվիրակության կողմից իրականացվող այս և մյուս ծրագրերի մասին պատմող տեսանյութը դիտենք հենց հիմա։ Օգոստոսի 26-ին Երևանում տեղի ունեցավ քաղաքացիական հասարակական կազմակերպություններ կառավարություն աշխատանքային հանդիպում։ Հայաստանի 2014-2018 թվականների հակակոռուպցիոն ռազմավարության նախագծի քննարկման նպատակով։ Կառավարության հետ փաստացի սա երկրորդ աշխատանքային հանդիպումն է ՔՀԿ կառավարության ձևաչափով։ Առաջի հանդիպման ընթացքում քննարկել ենք հակակոռուպցիոն հայեցակարգը, որից հետո 14 առաջարկներ են ուղղվել կառավարությանը համապատասխան միջազգային և ոլորտային քաղաքացիական հասարակության կազմակերպությունների կողմից։ Ներկայումս արդեն ռազմավարության կոնցեպցիան է մշակված արտադրության նախարարության կողմից, և մենք գտնում ենք, որ այդ ամեն ինչը պետք է անցնի նաև մասնակցության փուլով, քաղաքացիական հասարակությունը պետք է ակտիվ մասնակցի այս գործընթացներին։ Այդ պատճառով մենք երկրորդ արդեն աշխատանքային հանդիպումն ենք նախաձեռնել, որի ընթացքում նաև երկու կարևորագույն առաջարկություններ և վերլուծություններ ենք ներկայացնելու Եվրոպական միության կողմից ֆինանսավորած ծրագրի շրջանակներում մշակված։ Հայաստանի արտադրության նախարարի տեղակալ Սուրեն Քրմոյանը նշեց, որ այսօրվա քննարկումներից իրենք մեծ ակնկալիքներ ունեն, քանի որ հակակոռուպցիոն ռազմավարության նախագիծն արդեն մոտենում է ավարտական փուլին, և իրենք ակնկալում են լսել իրենց գործընկերների կարծիքները, մեկնաբանությունները։ Նախարարի տեղակալը համոզված է, որ ինչպես ամրագրված է հայեցակարգում, հասարակության վստահությունը, հասարակության մասնակցությունը այն կարևոր և անփոխարինելի գործոնն է, որը հնարավորություն կտա արդյունավետ ձևով իրականացնելու ռազմավարությունը։ Իմ կարծիքով այս հայեցակարգը հրաշալի վերլուծում է ներկայիս իրավիճակը Հայաստանում, և հուսով ենք, որ ռազմավարության նախագիծը կօգնի առաջ ընթանալ։ Ժամանակն է գործելու, ժամանակն է առաջ ընթանալու։ Մենք գիտենք, որ Հայաստանը կարող է շատ լավ պայքարել կոռուպցիայի դեմ։ Ծրագրի հիմնական նպատակն է մեծացնել քաղաքացիական հասարակության կազմակերպությունների դերը հակակոռուպցիոն բարեփոխումների խթանման և իրականացման գործում։ Ծրագրի շրջանակներում կհզորացվեն քաղաքացիական հասարակական կազմակերպությունների և զանգվածային լրատվության միջոցների մոնիտորինգի և վերահսկողության կարողությունները, կկազմակերպվեն հակակոռուպցիոն դասընթացներ Հայաստանի մարզերում, հակակոռուպցիոն բնույթի և տեղեկատվության ազատության խնդիրներն առավել լավ ըմբռնելու համար։ Ծրագիրն իրականացվում է Եվրոպական միության ֆինանսական օժանդակությամբ, Հայաստանի երիտասարդ իրավաբանների ասոցիացիայի կողմից ինֆորմացիայի ազատության կենտրոնի հետ համագործակցությամբ։ Սեպտեմբերի 1-ին Հանրային լրագրության ակումբի կողմից մեկնարկեց նկարիչների փոխայցելություններ նախագիծը, որի առանցքում է արվեստի դերը Հայաստան-Թուրքիա հարաբերությունների կարգավորման հարցում։ Հայաստանի և Թուրքիայի հասարակությունների միջև երկխոսության զարգացման հնարավոր խողովակներից մեկը մշակույթն է։ Կարևորելով արվեստի դերը Հայաստան-Թուրքիա հարաբերությունների զարգացման գործում, Հանրային լրագրության ակումբը Անատոլու Քյուլթյուրի հետ համատեղ իրականացնում է այս նախագիծը, հավատալով, որ թարգմանության կարիք չունեցող կերպարվեստի լեզուն ընդհանուր կարող է լինել երկու հասարակությունների լայն շերտերի համար։ Ուրախ եմ եւ հպարտ, որ ունենք 8 գործընկեր կազմակերպություններ Հայաստանից եւ Թուրքիայից։ Մենք կարծում ենք, որ երկու երկրների արվեստի ներկայացուցիչների միջև գործընկերության հնարավորությունների, ինչպես նաեւ բաց երկխոսության հարթակի ստեղծումը կենսական կարևորություն ունի։ Եվրամիության կարգախոսն է՝ միասնություն բազմազանության մեջ, եւ ավանդական դիվանագիտական խողովակներից բացի երկու երկրների միջև երկխոսության խթանման ուղիներից մեկը հենց մշակույթն է։ Արվեստին թարգմանիչներ եւ միջնորդներ պետք չեն։ Բաց մրցույթի միջոցով նախագծին մասնակցելու համար Հայաստանից և Թուրքիայից ընտրվել է 4-ական երիտասարդ նկարիչ։ Նախագծի մեկնարկին զուգահեռ բացվեց նաև մասնակից երիտասարդ նկարիչների աշխատանքների ցուցահանդեսը։ Նախագծի առաջին երկու օրերի ընթացքում մասնակիցներն այցելեցին Երևանի պատմության թանգարան, ինչպես նաև ճարտարապետական շեշտադրումով շրջայց կատարեցին Երևանում, նախապատրաստվելով Երևանն ու երևանցիները բաց արվեստանոցին։ Նախագծում ներառված էին նաև այցելություններ Գառնիի տաճար և Գեղարդի վանական համալիր,
ինչպես նաև Գյումրի։ Ծրագրի 6-րդ օրը երկու խմբերը միասին նկարազարդեցին Երևանի պատերից մեկը, կիրառելով փողոցային արվեստի մոտեցումներն ու տեխնոլոգիաները, ըստ նախորոք հանձնարարված երկխոսություն արվեստի լեզվով թեմայի։ Նախագծի առաջին հայաստանյան փուլն ավարտվեց սեպտեմբերի 7-ին, իսկ սեպտեմբերի վերջին հայաստանյան խումբը կայցելի Թուրքիա։ Բացօթյա արվեստանոցների ընթացքում արված նկարները տեղ կգտնեն 2015 թվականի օրացույցում։ Սեպտեմբերի 4-ին կայացավ Հայաստան-Թուրքիա ճարապարհորդական դրամաշնորի հանրային ներկայացումը։ Դրամաշնորը գործարկել է Հրանտ Դին հիմնադրամը, ելնելով երկու հարևան երկրների մարդկանց միջև ուղղակի կապերն ավելացնելու և համագործակցությունը խթանելու իր տեսլականից։ Այն իրականացվում է Եվրոպական միության կողմից ֆինանսավորվող աջակցություն Հայաստան-Թուրքիա կարգավորման գործընթացին ծրագրի շրջանակներում։ Հայաստան-Թուրքիա ճարապարհորդական դրամաշնորը նպատակ ունի 16 ամիսների ընթացքում աջակցելու առնվազն 200 անհատների այցերին։ Առաջին երկու վերջնաժամկետների ընթացքում ներկայացվել է 386 հայտ և 80 հայտ ստացել է ճանապարհորդական դրամաշնորի աջակցություն։ Ծրագրի հիմնական նպատակն է ստեղծել հնարավորություն երկխոսության երկու երկրների ժողովրդների միջև։ Դա տարբեր ոլորտներ է ներառում և մենք դա անում ենք երկու տարբեր ծրագրային, այսպես ասած, գործիքների միջոցով, որոնց ընդհանուր առմամբ կոչում ենք սամաններից վեր։ Այդ երկու գործիքները կամ երկու գործողությունները, որոնք մենք ունենք, դա ճանապարհորդական դրամաշնորն է, Travel Grant-ը, և փորձի փոխանակման ծրագիրը, Fellowship Scheme-ը։ Ճանապարհորդական դրամաշնորը դա անընդհատական գործընթաց է, որը 16 ամիսների ընթացքում ենթադրում է առնվազն 200 հայաստանցի և Թուրքիայից անհատների տեղաշարժում այցեր։ Հրանտ Դին հիմնադրամը ճանապարհորդական դրամաշնորը ղեկավարելու է համագործակցելով Սիվիլիթաս հիմնադրամի հետ, Թուրքիայում տեղակայված համայնքային կամավորներ հիմնադրամի և Գյումրիում գտնվող երիտասարդական նախաձեռնությունների կենտրոնի աջակցությամբ։ Ճանապարհորդական դրամաշնորի օգնությամբ Հայաստան-Թուրքիա այցելած շահառուները կկիսեն իրենց փորձը և պատմությունները։ Սեպտեմբերի 10-ին Հայաստանի տարածքային կառավարման նախարարությունում տարածքային կառավարման, աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարությունների, ՄԱԿ-ի մանկական հիմնադրամի Հայաստանյան գրասենյակի և Հանրապետության 10 համայնքների միջև ստորագրվեց փոխմբռնման հուշագիր՝ Տավուշի, Լոռու, Գեղարքունիքի և Շիրակի մարզերում սոցիալական ենթածրագրերի իրականացման նպատակով։ Այն եզակի դեպքերից է, երբ որ կառավարության համապատասխան օղակները, այս դեպքում երկու նախարարությունները, աշխատանքի և սոցիալական ապահովության և տարածքային կառավարման, միջազգային մեր գործընկերները, մասնավորապես UNICEF-ը և Եվրոմիության համապատասխան կառույցները և համայնքները իրար հետ համագործակցության ուղղություն են որդեգրում, և այդ իմաստով ես կարծում եմ, մենք բոլորս միասին ամեն ինչ պետք է անենք, որպեսզի որոշ ժամանակ անց արձանագրենք այս համագործակցության արդյունավետ լինելու հանգամանքը։ Ծրագիրը առաջին հերթին ուղղված է համայնքային կյանքին միգրանտների ինտեգրմանը, նրանց համար համապատասխան պայմանների ստեղծմանը։ Այն կնպաստի միգրացիոն երևույթների կարգավորմանը և համայնքներում կստեղծվեն որոշակի նախադրյալներ նոր և հետաքրքիր նախաձեռնությունների համար։ 4 մարզերում աշխատանքները սկսվել են դեռ անցյալ տարի և իրականացվել է շուրջ 1000 ընտանիքի կարիքների գնահատում։ Ծրագիրը թույլ է տալիս իրականացնել աշխատանքներ արդեն իսկ գնահատված կարիքների բավարարման ուղղությամբ, օժանդակելով այդ ընտանիքներին։ Ծրագրերի ընտրությունը կատարվել է հաշվի առնելով տեղական ինքնակառավարման մարմինների, քաղաքացիական հասարակության և ծառայություն մատուցող մարմինների կողմից նախանշված առաջնահերթությունները։ UNICEF-ն աջակցում է տեղական ինքնակառավարման մարմինների ակտիվ մասնակցությունը սոցիալական ապահովության և երեխաների բարեկեցության գործում, անկախ նրանից, թե որտեղ են նրանք ապրում։ Երեխաները որակյալ ծառայություններից օգտվելու իրավունք ունեն։ Այսօրվա նախաձեռնությամբ արդյունավետ պլանավորման և տեղական մակարդակում շահագրգիռ կողմերի համագործակցության նախադեպ է ստեղծվում։ Հուշագրով կհատկացվեն ընդհանուր առմամբ 100 000 եվրոյի դրամաշնորային միջոցներ համայնքային 10 ենթածրագրերի համար, որոնք կդառնան Եվրամիության և UNICEF-ի կողմից ֆինանսավորվող Հայաստանում աշխատանքային միգրացիայի սոցիալական արձագանք ծրագրի բաղկացուցիչ մասը։ Ենթածրագրերը մասնավորապես ուղղված են լինելու սոցիալապես խոցելի խմբերի և միգրանտ ընտանիքների աջակցությանը, երեխաների զարգացմանն ու կրթությանը, հաշմանդամություն ունեցող անձանց կենսապայմանների բարելավմանը։ Հայաստանի
Հայաստանի պետական ներքին ֆինանսական հսկողության համակարգի կայունացման նորանդակելու նպատակով Երևանում սեպտեմբերի 11-ին մեկնարկեց Եվրամիության կողմից ֆինանսավորվող նոր Twinning ծրագիր։ Հայաստանում պետական ներքին ֆինանսական հսկողության կարգավորիչ և ինստիտուցիոնալ շրջանակի ուժեղացման և նոր համակարգի գործարկման հարցում կենտրոնական ներդաշնակեցման միավորի նորանդակության մասին ծրագիրը նպատակ ունի ԵՄ լավագույն փորձի հիման վրա զարգացնելու Հայաստանի պետական ներքին ֆինանսական հսկողության ոլորտը։ Ծրագիրն իրականացվելու է Շվեդիայի ազգային ֆինանսական կառավարման գործակալության կողմից, իսկ ուղղակի շահառուն Հայաստանի ֆինանսների նախարարությունն է։ Ծրագրի տևողությունը 24 ամիս է։ Ինչ արդյունքներ կգտա այդ համակարգի ներդրումը, դա միարժեքորեն կհանգեցնի այն հանգամանքին, որ կբարձրանա պետական միջոցների ծախսման արդյունավետությունը, օգտակարությունը, նպատակայնությունը, ինչպես նաև կուժեղացվի այդ ծախսերի իրականացման թափանցիկությունը և հաշվետվողականությունը։ Այն իրականացվելու համապարփակ պետական ներքին ֆինանսական հսկողության համակարգի ներդրման միջոցով։ Կենքի կոչելով պետական ներքին ֆինանսական հսկողության համակարգի բարեփոխումների իրագործումն ու զարգացումը, ներառյալ համակարգի 3 հիմնական բաղադրիչները։ Ծրագրի նպատակն այն է, որ պետական կառավարման մարմինները տնտեսապես հիմնավորված կերպով ծախսեն, կառավարեն ու տնօրինեն հարկ վճարողների գումարները։ Այս ոլորտում իրականացված նախորդ երկու ծրագրերը հիմնականում ուղղված էին ներքին աուդիտորներին, իսկ այս ծրագիրն ուղղված է ֆինանսական հսկողությանը, որպեսզի ապահովի ֆինանսական հսկողության արդյունավետություն։ ԵՄ խորհրդատվական խումբը սեպտեմբերի 12-ին ամփոփեց իր աշխատանքները Հայաստանի ազգային ժողովում։ Ամփոփվեցին ԵՄ մոտարկման և ԵՄ Հայաստան խորհրդարանական համագործակցության ոլորտներում իրականացված աշխատանքները։ Միջոցառման նպատակն էր ներկայացնել հիմնական արդյունքները և շեշտել այն հիմնական խնդիրները, որոնց ուղղությամբ գործունեությունը հետագայում կբերի ազգային ժողովի աշխատանքի բարելավման։ Միջոցառման ընթացքում ԵՄ Հայաստան խորհրդարանական համագործակցության հարցերի խորհրդատու Կայա Կրավչուկը շեշտեց Հայաստանի ազգային ժողովի և ԵՄ ազգային խորհրդարանների միջև կապերի ամրապնդման անհրաժեշտությունը, որպեսզի հիմնադրվի ֆորում, որտեղ Հայաստանը կկարողանա ներկայացնել իր դիրքորոշումը։ Խորհրդատուն առաջարկեց ազգային ժողովին կատարել ներքին փոփոխություններ, ադապտացնելով Եվրանեստ խորհրդարանական վեհաժողովի կառուցվածքին և համագործակցության հնարավորություններ ստեղծել ԵՄ ազգային խորհրդարանների ներկայացուցիչների համար։ Տիկին Կրավչուկը շեշտեց, որ խիստ անհրաժեշտ է գտնել լուծումներ ԵՄ հարցերին առնչվող միջտ խորհրդարանական համագործակցության համար վարչական օժանդակության համակարգի ստեղծման համար։ ԵՄ մոտարկման և կառավարման հարցերի խորհրդատու Իլմար Սոլիմսը նշեց, որ գոյություն ունեցող վերահսկողության գործիքները պետք է ավելի արդյունավետ կիրառվեն։ Հայաստանի ազգային ժողովը պետք է կենտրոնանա ԵՄ ֆինանսական օժանդակության, այդ թվում ուղղակի բյուջետային օժանդակության վերահսկողության վրա։ Նա ներկայացրեց մի շարք առաջարկություններ ԵՄ ինտեգրման ոլորտում կառավարության աշխատանքի նկատմամբ վերահսկողության բարելավման, ԵՄ օժանդակության ծրագրերի մշտադիտարկման և իրավական մոտարկման վերաբերյալ։ Խորհրդատուն նաև նշեց այցելուների ընդունելության և տեղեկատվական կենտրոնի հիմնադրման անհրաժեշտությունը։ Կենտրոնը կխթանի քաղաքացիական հասարակության հետ ավելի կառուցվածքային համագործակցությունը։ Եվրամիությունը նպաստում է զբաղվածության և աղքատության կրճատման ուղված ազգային ռազմավարության իրականացմանը Հայաստանում և տրամադրում է բյուջետային աջակցություն նախնական և միջին մասնագիտական կրթության ու ուսուցմանը։ Թե որքան միջին մասնագիտական հաստատություններ են վերանորոգվել Հայաստանում Եվրոպական միության օժանդակությամբ, որքան ուսուցիչներ, դասախոսներ և տնօրեններ են վերապատրաստվել, և որքան է ավելացել քոլեջներում անվճար ուսուցում ստացողների թիվը, կիմանանք հաջորդ տեսանյութից։ Եվրամիությունն ակտիվորեն աջակցում է Հայաստանի կրթական ոլորտի բարեփոխումներին։ Վերջին 10 տարիներին ԵՄ ֆինանսական աջակցությունը կրթական ոլորտում հիմնականում ուղղված է միջին մասնագիտական հաստատությունների զարգացմանը և դրանց տարածաշրջանային կրթական կենտրոններ դարձնելուն։ Այն բանից հետո, ինչ 2006 թվականին Հայաստանը միացավ Եվրոպական հարևանության քաղաքականությանը, մեր կառավարության և Եվրոպական հանձնաժողովի միջև ձեռք բերվեց համաձայնություն, ըստ որի ընդհանուր 30 միլիոն եվրո ֆինանսավորմամբ բյուջետային աջակցություն են նախատեսվում տրամադրել մասնագիտական կրթության և ուսուցման ոլորտի բարեփոխումների իրականացմանը։ 2012 թվականի հուլիսին Հայաստանի կառավարության կողմից հաստատվել են մասնագիտական կրթության և ուսուցման 2012-2016 ծրագիրը և ժամանակացույցը։ Վերջիններիս համաձայն բարեփոխումներ են նախատեսվում իրականացնել հետևյալ հիմնական ուղղություններով. Հայաստանի մասնագիտական կրթության և ուսուցման համակարգի ինտեգրում Եվրոպական մասնագիտական կրթական տարածքին, մասնագիտական կրթության և ուսուցման համակարգի կառավարման
ներդրման արդյունավետության, հեղինակության եւ վարկանիշի բարձրացում այս ոլորտում սոցիալական գործընկերության ընդլայնում։ Ինչպես գիտեք, Արտաշատի Պետական քոլեջը ընդգրկվեց Եվրամիության ծրագրում եւ որի վերանորոգումը սկսեց 2008 թվականից, ամբողջությամբ վերանորոգվել է առաջին մասնաշենքը, երկրորդ մասնաշենքում արհեստանոցային կորպուսում վերանորոգվել է 3 արհեստանոց։ Այսօր ամբողջությամբ փոխվել է գույքը, ստացվել է նոր նյութատեխնիկական բազա բոլոր մասնակիցների գծով, ունենք բարձրակարգ լաբորատորիաներ, ունենք բարձր կարգի դասախոսներ որակավորված։ Ծրագրի ընդհանուր նպատակն է աջակցել միջին մասնագիտական հաստատությունների կայուն զարգացմանը, որպեսզի նրանք ստեղծեն մասնագետներ, ովքեր պետք են աշխատաշուկային։ Հիմնական մասնագիտություններ ունենք, որոնք 3 մինչև 4 տարի է տևողությունը, ուրեմն հասարակական սննդի տեխնոլոգիա, հյուրանոցային և տուրիստական համալիրների սպասարկում, հաշվապահական հաշվառում օգուտիտ, մենեջմենթ, մարքեթինգ, ապահովագրական գործ։ Այդ մեր հիմնական մասնագիտությունները, բացի այդ ունենք կարճաժամկետ կուրսեր, որտեղ մարդկանց պատրաստում ենք, ասենք անմիջապես շուկա մտնելու, դա խոհարարական գործ, վարսահարդար, մատնահարդար, դիմահարդար, ասենք համակարգչային օպերատորություն, մի խոսքով բազմաթիվ են, և մենք էլի ենք մտածում այդ ուղղությունը, քոլեջային գործնեության կարճաժամկետ կուրսերի ուղղությունը ավելի զարգացնել։ Մասնագիտական կրթության և ուսուցման ծրագրերը Եվրամիության երկարաժամկետ նպատակներից են։ Եվրամիությունն աջակցում է մասնագիտական կրթության և ուսուցման բարեփոխումներին դեռևս 2003 թվականից 10-ից ծրագրի և բյուջետային հատկացումների միջոցով։ Բյուջետային աջակցության շրջանակներում ԵՄ ֆինանսավորումն այս ոլորտում արդեն կազմել է շուրջ 15 միլիոն եվրո, որն ուղղված է մասնագիտական կրթության և ուսուցման համակարգի բարեփոխմանը, զբաղվածության հայեցակարգերի մշակմանը, մասնագիտական կրթության և ուսուցման ծրագրերի իրականացմանը համար բարեկարգ պայմանների ապահովմանը և արդյունավետության բարձրացմանը, զբաղվածության ուղղված միջոցառումների կատարելագործման նպատակով։ Եվ լրացուցիչ 6 միլիոն եվրո տրվել է 2013 թվականին Արևելյան գործընկերության ինտեգրման և համագործակցության ծրագրով։ Ամբողջ հարցն է, որ այդ վերանորոգման հետ նաև բովանդակային փոփոխություն կրեց քոլեջը։ Քոլեջը դարձավ ավելի հաճելի, ավելի տեսանելի, մարդկանց համար ավելի հրապուրիչ, հատկապես որ ըստ էության ինչքան նայում մարդկանց մտածողությունը որոշ ձևով փոխվել է դեպի քոլեջները։ Եվ իհարկե այս վերանորոգումը լրացուցիչ խթանեց, որպեսզի մեր գործունեությունը ավելի կատարյալ լինի։ Ծրագրի շրջանակներում մասնագիտական կրթության և ուսուցման 12 քոլեջներ առավելապես Հայաստանի մարզերում վերազինվել են արդի ենթակառուցվածքով, համալրվել են նոր սարքավորումներով, իրականացվել է աշխատակիցների վերապատրաստում, կատարելագործվել է մեթոդաբանությունն ու բյուջետավորումը։ Բարենպաստ ֆինանսավորման և ապագայի նկատմամբ վստահության բարձրացման արդյունքում ավելացել է համակարգում ընդգրկված նոր ուսանողների և ուսուցչական անձնակազմի թիվը։ 2011 թվականից այս հաստատությունների ավելի քան 1200 մասնագետ մասնակցել կառավարման և բիզնես պլանավորման դասընթացների, 2008 թվականի համեմատ 2012 թվականին կրկնապատկվել է միջին մասնագիտական կրթություն ստացողների թիվը։ Բարեփոխումների ընթացքում մեր մոտ Արտաշատի տարածաշրջան Պետական քոլեջում ընդհանուր սովորողների թիվը ավելացավ մոտավորապես 200-300-ով, և այս պահին մենք ունենք արդեն 700 ուսանողներ։ Քոլեջը մեր տարածաշրջանի առաջնակարգ քոլեջներից է, և այսօր մենք տարեկան բացեմ թողում, այսպես ասած, որակավորում ենք տալի 150 սովորողների, որոնցից մոտավորապես 40%-ը աշխատում են, գտել են աշխատանք։ Առաջին հերթին այս ոլորտում կար կրթության և ուսուցման որակի խնդիր, ապա կրթության թափանցիկության հարց։ Կրթության գործընթացն ինքնին շատ բարդ է և ժամանակ է պահանջում։ Հարկավոր է փոփոխել ուսումնական ծրագրերը, դասավանդող առարկաները, պատրաստել ուսուցիչներ։ Հարկավոր է տեսնել, թե ինչ հաջողություն ունեն նոր ծրագրերով սովորած ուսանողներն աշխատաշուկայում։ Հարկավոր է վերահսկել այս գործընթացները։ Դա աշխատատար է ոչ միայն Հայաստանում, այլև եվրոպական երկրներում։ Կրթական բարեփոխումները առհասարակ դժվար և երկարատև աշխատանք են պահանջում։ Ինչ անելիք կա Հայաստանում այսօր։ Հայաստանում պետք է բարելավել համագործակցությունը գործատուների և կրթական հաստատությունների միջև։ Կրթությունը և ուսուցումը կարևոր են, սակայն անհրաժեշտ է ունենալ նաև տնտեսական զարգացում։ Մենք ունենք լավ որակավորման աշխատողների աճող պահանջարկ տնտեսության նոր զարգացող հատվածներում, և անհրաժեշտ է հնարավորինս արագ ապահովել աշխատաշուկայի կարիքները։
Այսպիսին էր Եվրոպան այսօր։ Մինչ նոր հանդիպում։